Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 14-րդ տրի ավարտից հետո Օսպորտեում զրուցել է Հայաստանի ազգային հավաքականի կիսապաշտպան Փյունիկի ավագ Դավիթ Մանոյանի հետ։ Նա պատմել է մրցաշրջանի առաջին հատվածի Փյունիկի անհաջողությունների պատճառների, առաջիկա ծրագրերի և երազանքների մասին։ Ծմարային արձակուրդները գնում 14 խաղ անցկացրած, որոնցից ընդամենը 4-ն է քաղթել, 5-ը խախտվել է, 5-ը խախտվել է բարել դիտարկումները որպես թիմի ավագ։ Սկզբում լավ ենք սկսել, ընդհանրապես զբաղտություն չունեինք, բայց հաշտամասը շատ վատ մեր համար ստացվեց։ Ուզեմ կարծիքով չափից շատ երիտասարդ ֆուտբոլիստներ ունենալ թիմում, երևի այդ էր պատճառը։ Ուրիշ խնդիր չեմ տեսնում, որովհետև բոլորն էլ պոտենցիալ ունեն ու կարող ենք մյուս տարի թե կուզենք ես առաջության երկրորդ կես ավել լավ խաղալ։ Ուլիսի հետ կրած զբաղտությունից հետո Ռաֆայել Նազարյանին փոխարինեց Վարազդե Տավետիսյանը։ Աշխատելով ոչ ոք ինչ տարբերություններ կնշես։ Տարբերություն ընդհանրապես չկար, ինչ-որ բաներ ինքը չի փոխվել ընդհանրապես։ Ու այդ կար ժամանակ հատվածում նաև ինչ-որ բան փոխել, որտեղ երկար ժամանակ էր Նազարյանն այդ աշխատում, ու տենց կտրուկ փոփոխություններ անել հնարավոր չէր։ Ռաֆայել Նազարյանից որպես մարզիչ տպավորություններ ունես։ Հիշողություններ։ Բոլոր մարզիչներից ես շատ բան եմ սովորել, ինքը բացառություն չի։ Ցանկացած մարզիչ ֆուտբոլիստին ամեն ինչով կփորձում օգնել, և բոլոր մարզիչներից դու պետք է առավելագույնը քաղես ու սովորես նրանցից, ու նա բացառություն չի, ես նրան շատ բան եմ սովորել։ Խաղը առաջնության սկզբում մտածում էր, որ Արարատը կհայտնվի առաջին հորիզոնում։ Դե առաջնության սկզբում որտեղ կարող էր պատկերացնել, որ Արարատը այս տարի ավելի հաջող կխաղա, որտեղ ավելի լավ ֆուտբոլիստներով է համադրվել, ու սպասել էր նրանց լավ արդյունքը, բայց թե որ առաջի տեղը կլինեն ու մենք այսքան միավորներով ետ կմնանք նրանցից, հիմա որ չգիտեմ, սյուրպրիզ էր տենց ասում, որտեղ չէի սպասում տենց բան, ու չգիտեմ, մեր երեքվա խաղներ ինձ ավացեց, որ Հայաստանի հարուստ մակարդակը շատ ցածր է հիմա, որտեղ Արարատը, ասենք ես չեմ ուզում փնովեմ իրենց վաստակը այս արդյունքում, որ իրենք առաջի տեղն են, բայց նրանք առաջին տեղի թիմի համար խաղացան ցուցադրում ու խաղն էլ ցույց տվեց ինքնին, որովհետև ամբողջ խաղը մենք ենք նախաձեռնության տիրում, ու ընդամենը երկու ստանդարտից գոլ են խփել, ու ոչ մի բան։ Շատ թիմեր իմ կարծիքով Հայաստանի հարցում Արարատից ուժեղ են, բայց հիմա թիմը հաջող է խաղում ու խաղերը կրում է, դրանով ոչ խոսք չկա։ Երեք տարածքային առավելությունը ձերն էր համարյա ամբողջությամբ, ինչը չհերիքեց վերջում։ Գոլը, գիտեմ, վարպետությունը, ինչ որ ընդեղ թղաների համարձակությունը քիչ անվստահ էին խաղում, ու այդ գոլը որ չեղավ, խաղը դրա համար վարպեցինք։ Ուզում եմ նշես, թե այս շրջափուլը առաջնության քեզ ինչ տվեց ու քեզնից ինչ բարձրեց, որովհետև արդեն բազմաթիվ հարցազրույցներում նշել ես, որ ցանկանում ես ձմեռային տրանսֆերային պատուհանի ժամանակ տեղափոխվել նաև այլակում, սակայն այս ընթացքում ինչ տվեց նորից քեզ առաջնությունը։ Դե ես արդեն վաղուց եմ ուզում տեղափոխվում, որոնք գիտեն, թե ինչն է պատճառը, որ ես մինչև հիմա քնիկում եմ, դի մնացվածքներն ու իրադարձություններն էին։ Այս առաջնությունը հիմա իմ համար ծրգնացածներից հետո մի հատ փուլ էր, որ պետք է անցնեի, որ մարզավիճակս հետ բերեի, հիմա արդեն բավականին լավում ու պատրաստ եմ տեղափոխությանը։ Այսինքն երեք Վարազդե Տավետիսյանը երբ նշեց, որ ձմեռային տրանսֆերային պատուհանի ժամանակ կլինեն ֆուտբոլիստներ, որոնք կտեղափոխվեն այլ ակումբներ Փյունիկից, դու դրանց թվում կաս։ Հավաքականում խաղացել ես Վարդան Մինասյանի գլխավորությամբ ազգային, նա համարվում է ազգային հավաքականի համար արդեն լեգենդար մարզիչ, որովհետև հասցրել է ազգային հավաքականի նաև արդյունքներին, որ մինչ այդ ոչ մեկ չէր հասցրել, սակայն հրաժարական է տվել, և Պարոն Հայրապետյանը նշել է Գուստավո Ալֆարոյանին, որպես մարզիչ է տվել ես նրա խաղին, տեղեկացել ես թեկուզ ինտերնետով։ Ճիշտ ասեմ, չեղակե անուն ծանոթ է ինձ, որտեղ կարդացել եմ այդ նորության մասին, բայց թե ինչպիսի մարզիչ է, ինչ հաջողությունների ասել, չգիտեմ։ Ըստ քեզ ինչպիսի մարզիչ պետք է լինի, ինչ հատկանիշներով պետք է օժտված լինի, որ կարողանա հավաքականի պահել, թեկուզ հենց նույն մակարդակի վրա, ինչ այժմ կա։
առաջին հերթին իմ կարծիքով մեր հավաքականը պետք է այնպես մարուց, որ ցանկացած ֆուտբոլիստի բնավորությունը լավ իմանա ու իմանա, թե ոնց այդ ֆուտբոլիստի հետ վարվի, որովհետև մենք տարբերվում ենք այլ երկրներից մեր մենտալիտետով եւ ամեն ինչով, ու արդեն մենք այսան հետ լավ կարողանում էր անել, բոլորիս լավ ճանաչում էր ու գիտեր, թե ում հետ ոնց հրաբերվել։ Ըստ քեզ կա հայ մասնագետով կարողանա գլխավորել հավաքականը դասի։ Չգիտեմ, կդժվարանում ես ինչ-որ մեկին։ Շարունակենք ազգային հավաքականի թեման։ Ուզում եմ պատմեմ առաջին զգացողությունս, որ երբ հարկար մարզաշապի կա ազգային հավաքականի։ Կիպրոսում է չէ եղել Լիտվայի հետ խաղի ինչ կա։ 0-0 խաղացինք։ Այդ տան նորանալի զգացողությունը, որտեվ հասուն տարիքում արդեն երբ որ գիտակցում ես, որ դու նպատակում ես ասենք ազգային հավաքականում խաղալու, երբ որ գալիս ես մարզադաշտ ծնողների հետ ու դիտում ես հավաքականի խաղը, չես էլ պատկերացնում, որ մի օր կարող խաղաս այդ թիմում, ու այդ ժամանակ, երբ որ առաջ անգամ հավաքվեց մարզաշապիկը, իմ համար անմոռանալի բայր էր շատ, ու անգամ հաջող մտա այդ խաղին, ես լավ խաղացի, մի ուրիշ աշխարհ իմ համար բացարձակվեց։ Ամենահուսալի խաղացողը քեզ համար ազգային հավաքականում քո խաղընկերներից, որի խաղադաշտում քո համար ամենահուսալին։ Հուսալի։ Բոլորն էլ հուսալի են, մեկ ինչ չեմ կարող նշել։ Ուզում եմ նշաս այն մարզադաշտը, որը շատ ես սիրում, որում քո խաղերը հաջող են ստացվում։ Հայաստանում։ Թե ներսում, թե դուրսում։ Չգիտեմ։ Ամենահարազատ թիմը հանրապետական մարզադաշտն է, որտեղ շատ-շատ են այնտեղ խաղացել, Տեփյոնիկով, թե ազգային հավաքականով։ Ուրիշ հանրապետական։ Քո համար ֆուտբոլիստ, ում խաղը քեզ համար ֆուտբոլային դասագիրք է դարձել։ Ես փոքրուց Ռոնալդինյոյի խաղն էի շատ ֆանատ հետևում, հիմա էլ եմ հետևում, ճիշտ մի քիչ դժվար է, որովհետև ժամերի տարբերություն կա, ուրիշ կոնտինենտ է։ Բացի այդ, հիմա իմ մանկության ընկերս Հայրիկի խաղն է, որ ամեն անգամ մի բան սովորում նրանց, թե նրա կողքին խաղալով, թե դիտելով նրա խաղերը, դեմ կարծիքով իրանից ուրիշ, ասենք, օրինակ կարծիքով վերջնային շատ սխալ կլինի, որտեվ նա կողքին է, նա քեզ ավելի շատ բան կսովորացնի, քան ինչ-որ մեկը, որ նրա ստացությով նայես ու փորձես սովորել։ Պաշտոնական խաղերում առաջին խփածդ գնդակը թե կուզ մանկապատանեկան կհիշես ու ուզում եմ տարիների հեռվից հայաց գցես ու դպավորությունները պատմես դրա մասին։ Պաշտոնական երևի առաջին լիգան պետք է լինի Հայաստանում։ Կհիշես այդ գնդակը որ ցտել ես։ Այն ժամանակ կարծիքով ավելի շատ դժվար էր այդ Սփյունիկ 2-ում ընդհանրապես 18 խաղացողի մեջ հայտնվելը, որտեղ շատ մեծ մրցակցություն կա, շատ ուժեղ ֆուտբոլիստներ կային, ու ոնց որ դու պետքա քո հերթին սպասեր, քո շանսին սպասեր, որ մտնեն խաղայր։ Ուստի որ չեմ հիշում ում եմ գոլ խփել, բայց դա լավ գոլ էր, իրոք չեմ հիշում հիմա։ Ու ամենատպավորիչ խաղը ընդհանրապես խաղացած խաղերից, թե կուզ ասենք պարտված լինես, բայց որ խաղը քեզ համար դաս է դարձել ու ինչ-որ հիշողություններ կան, տպավորություններ ավելի շատ են։ Ամենամեծ վատ հիշողությունների հետ բան կանեմ, որ Թուրքիայում 1-0 պարտվեցինք երիտասարդական հավաքականով, որտեղ ամբողջ խաղը 0-0 խաղացինք ու վերջի պայն, վերջի հետ գրողը մենք վաստողացինք ու գոլ կերանք, ու մեծ արդյունքն էր համար, շատ ծանր տարանք մենք այդ ամեն ինչը։ Երբ դեռ նոր էր սկսել ֆուտբոլ խաղալ, որ դիրքում էի ցանկանում խաղալ, որտեղ հարցազրույցներում բազմաթիվ անգամ նշել ես, որ սկզբում հարցակող ես խաղացել, հետո կամաց-կամաց քեզ հետ են քաշել։ Դա շատ եմ հարցակող խաղացել, շատ գոլեր եմ խմել ժամանակ, բայց հետագայում չգիտեմ, դա հարցակողներն էին շատ, դրա համար ես հետ եկա, թե ուղղակի տեղեր եմ դիրքը ավել լավ, քիչ հետ եկա։ Հետո Փյունիկում արդեն 2019 ապորտ զոնայում եմ խաղում, շատ դիրքերում ինձ փորձեցին, թե աջ, թե ձախ, ասենք ունիվերսալ ֆուտբոլիստ դարձա։ Նշում էր, որ անդադար ֆուտբոլ ես ուզում խաղաս, այդ ասենք հիվանդ ես եղել տանը, փակել են տանը, բայց մեկա դու ինչ-որ ձև գտել ես դուրս գալու դաշտ ու խաղալու ֆուտբոլ, ի՞նչ ա մնացել այդ երազանքներից հիմա։
Դե երբ որ փոքր ես, այդ քեզ աշխարհը թվում է շատ բարձ ու ասանելի քեզ, բայց մեծանալով հասկանում ես, որ դա ամեն ինչն ասում շատ դժվար է։ Ու նամանավանդ ինձ շատ բաներ խանգարեցին ճանապարհին, չեմ ասում, դա ավարտված է ճանապարհը, բայց հիմա կարող ես այնպես թիմում խաղալ, որ ասենք շատ բարձ մակարդակի լիներ, բայց հետ չեմ ուզում նայել, ինչ եղել եղել է, առաջ նայեմ ու գիտեմ, որ մի օր հասնելու եմ նպատակներին։ Երազանքներ ունես, որոնց հիմա արդեն եղել են երազանքներ, որոնց հիմա արդեն իրականության աչքերով ես նայում։ Ազգային հաղթանակում խաղալը, ֆիլմ անուն ձեռք բերելը, կարծում եմ, որ ես հիմա Փյունիկի հավաքնում եմ, էլ ինչ-որ ձեռք բերում եմ, թեկուզ ուսուցիչին, բայց իմ համար կարևոր բան է շատ։ Բայց դե ամենամեծ նպատակներն կարծիքով դեռ առջևում են, ու ես դրանց պետք է հասնեմ։ Նշանաս դրան ես իրաց գրքերից հետ մեկը, Սասունցի Դավիթն են էպոսի հետ ինչ-որ նույնական, էպոսի հերոսի հետ ինչ-որ նույնականացում կա։ Չէ, բայց փոքր ժամանակ երբ շատ էի կարդում, ինչ-որ շատ էի տպավորվել այդ գրքով ու ցանկանում էի ապրել նենց, ոնց որ Դավիթն էր գրքում։ Անգամ, երբ որ քյարես բանակից եկավ, կարծում, մատաղ չէ, հասկացած համարումը, որ ոչխար են մորտում բան, իսկ Դավիթը հիշում եք ոչխարին բաց թողեց այնս ֆիլմի մեջ, ես տենց մեր ոչխարին բաց թողեցի, հետո իմ վրա շատ ջղայնացան բան, բայց դեռ անգամ չթողեցի, այդ արուն էին դրա խաչում են, որտեվ շատ էի ձվածկում դրանց։ Նաև սիրած այդ գրքերի մեջ ամենատպավորիչը նշել ես, որ Ռոբին վան Կրուզոն է, որ ամեն տողը այդ գրքի հիշում ես համարյա, և իրենց հետ այնչ գրքել կարդացել ես, չի տպավորվել, արկածներ խաղադաշտում փնտրում ես։ Չէ, դա խաղադաշտում կա արկածը, որտեղ ֆուտբոլն ես անսպասելի բաներ ունի, որ երբեք չես սպասի, ասենք կարող 3-0 պարվող թիմի չորս 3 հաղթի հետ, դրանց ասենք անհատկալ բան երեք անգամ շատ քիչ ես հանդիպում, իսկ հետ ուղղակի Ռոբինսոն Կրուզոն փոքր ժամանակ ինչ էլ կարդաս, ինչ էլ տեսնես, ավելի լավ տպարում հասնում ես սարիքում, շատ գրքեր եմ ավելի լավ կարդացել իհարկե, բայց ուղղակի այդ մանկության ուշերն են։ Լավ, իսկ եթե որ Փաթի հետ անմարդաբնակ եք կրզում հայտնվեր, ֆուտբոլ կխաղայր։ Չէ, 18 պլյուս եմ կարծիքով։ Նշել ես, որ բնավորության թվատ գծերի մեջ նա նաև ազնվություն է, թա դու թվատ գիծ ես համարում, խաղադաշտում հետ օգնում է, թե խանգարում ավելի շատ։ Ես վերջերս դեպք չի եղել ինչ-որ մրցավարին փորձեմ խաբել կամ բան, բայց մի անգամ եղել է, երբ որ ես ձեռքով խաղացի, մեր թիմը գոլ խփեց, մրցավարին ասացի, որ ձեռքով եմ խաղացել, որ ճիշտ է, գոլը նշանակեց, հետո հարցրեցի ինչի, ասեց դա արդեն նշանակել եմ, չգիտեմ, բայց կարծեմ առաջին լիգայում էր, այդպես բաներ ունեմ, ուղղակի չգիտեմ, ասենք չեմ պատկերացնում, եթե հաղթանա խաղա ու տենց մենք գոլ խփենք, շատ կարևոր, ես կարենամ մրցավարին դա բան ասեմ, մի ամբողջ ազգի իմ կարծիքով ոտքի կանեմ իմ դեմ։ Լաշտով ամանորյա տոներն են, ինչ-որ հեքիաթային հերոսի հետ քեզ ասոցացնում ես, ու եթե բալ ում հետ։ Լավ, իսկ ինչ հեքիաթ կուզեր, որ կատարվեր, եթե իհարկե դեռ հավատում ես հեքիաթներին կամ հրաշքներին։ Հրաշքներին միշտ հավատացել եմ, հավատում եմ, կատարվեր, թե ինչ հեքիաթ, մուլտ ֆիլմ, տենց կամ գիկ, ինչ ավեն տավ է։ Էական չի։ Դժվար է ասել հիմա, գիտեմ։ Որ խնդրեմ կնկարագրես ֆուտբոլը ինչ է քեզ համար բառերով, չգիտեմ։ Դե, կյանքիս մեծ մասը սպորտով եմ զբաղվում, իմ համար սպորտը ծավալ է, սա կյանք է իմ համար, սա կյանքի ձև է, որը ես 5 տարեկանից ապրում եմ։ Տարած ֆուտբոլ կյանքս դժվար եմ պատկերացնում, այսինքն ոչ թե ես մենակ, այլ ընդհանրապես բոլորը, ովքեր ֆուտբոլ են զբաղվում, շատ է նշվում, որ սա աշխատանք է, մի կողմից սա աշխատանք է, դու արծատրվում ես սրա համար, բայց ես էնա ինչ, որ ես ընտրել եմ, ես էնա ինչին ես ձգտել եմ, ու ոչ մի բանի համար ես չեմ ափսոսում։ Նախապես իմանալով, որ Դավիթ Մանոյանը սիրում է նկարել, անհրաժեշտ պարագաներ մեզ հետ տրիբունայինք տարել։
Դավիթը չմարժեց մեր նկարելու խնդրանքը եւ զրույցի վերջում բոլորին իր կողմից գունահ նապաստակ նվիրեց։